ساچ پاسم کاجس میکنی حاضره خواهاتوله راجرکا آرچین ها گفتن بسمان هد گفتن گفتن بسمیت آن میچه پسه تو پاسوی نارچی راجرکا ما بوره تو باید هنچه بودشون چیست ات ساچ باوره بذی باید نه ساسون خاچتران هیت بودشون ایت հայտ մի գախնալսման մեջ, հատ դուք ասում եք դատավորին ասեցի ուզես չուզես կալանքը Քոչարյանի պիտի տաս, եթե դա ձեր նախաձեռնությունը չի եղել պարոնվանության, ապա դա ում հրահանգն է եղել, հա, ում հրահանգ է կատարել։ Նախ սկսենք նրանից, որ այդ հեռախոսա զրույցը, գախնալսումը մոնտաժված է, դա մի խոսակցություն չի, դա մի քանի խոսակցությունների մոնտաժված տարբերակ է եւ այդ գաղտնալսումը ներկայացված է այնպես, որպիսի տպավորություն ստեղծվի, որ ես ազդեցություն եմ ունեցել դատական իշխանությունների կամ դատավորների վրա։ Նման բան երբևիցե չի եղել, ես երբեք որևէ դատավորի հետ, որևէ քրեական գործի շրջանակներում զրույց չեմ ունեցել։ Հաջորդ հարց, հա, ձեզ անվանական եմ հարցնելու, խնդրում եմ պատասխանեք, Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնարարականներ կոնկրետ եղել է Սերժ Սարգսյանի վերաբերյալ, Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, Ռայֆ Թովմասյանի վերաբերյալ, Միքայել Մինասյանի վերաբերյալ եւ այլ քաղաքական, այսպես ասենք, հանձնարարականը եղել է հետևյալը, որ անկախ նախկինում զբաղեցրած պաշտոնի, ներկայիս զբաղեցրած դիրքի, ցանկացած բոլոր նրանք, ովքեր խախտել են Հայաստանի Հանրապետության օրենքները, պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Եվ ես ի պաշտոնե կատարել եմ իմ վրա դրված խնդիրները եւ դուք տեղյակ եք, թե քանի մարդ է ենթարկվել քրեական պատասխանատվության։ Ի դեպ, քանի որ տվեցիք այդ հարցը, ես ուզում եմ նաև մի բան շեշտադրել։ Իմ հրաժարականից հետո եղան կարծիքներ, եւ դա համատարած կարծիքներ էին, որը տարածվում էին պետական քարոշչա մեքենայի կողմից, որ Արթուր Վանեցյանը հովանավորել է նախկին իշխանություններին, չի թողել նրանց նկատմամբ հարուցվեն քրեական գործեր, նպաստել է նրան, որ հեռանան, եւ այլն եւ այլն։ Ես իմ հրաժարականից հետո կարող էի հայտարարել, որ զբաղվում եմ ակտիվ քաղաքական գործունեությամբ, իսկ դրա մասին ինձ ոչ մեկ չէր արգելել հայտարարել անմիջապես հետո, բայց ես թողեցի, որ անցնի շուրջ 5-5.5 ամիս։ Ինչի հարց է առաջանում, ինչի։ Եկեք հիմա փաստերով խոսենք։ Իմ հրաժարականից հետո քանի հոգի է նախկին իշխանություններից, այսպես կոչված թալանչիներից, ենթարկվել քրական պատասխանատվության, եւ քանի լումա գումար է վերադարձվել այսպես կոչված թալանված կոռուպցիոն փոխերից։ Եթե մեկ դեպք այստեղ նստած մարդիկ ինձ կհիշեցնեն, ես ներեղություն կխնդրեմ։ Ինչ վերաբերվում է, որ նախկին իշխանություններին ես որոշ ներկայացուցիչների տեղեկատվություն եմ փոխանցի, ասեցի, կամ կորկսի կարողանան երկրից գնան։ Հիմա բերում եմ մեկ օրինակ։ Այն ժամանակվա ազգային ժողովի պատգամավոր Միրան Պողոսյանի վերաբերյալ կար հարուցված եւ կարճված քրեական գործ։ Հայտնի օֆշորի գործի մասին է խոսքը։ Քրեական գործի վերաբացելու եղանակը մեկն է, պետք է լինի նոր Երևան եկած հանգամանքներ, եւ գլխավոր դատախազը պետք է թույլատրի քրեական գործի վերաբացելը եւ քննություն իրականացնելը։ Մենք գրել ենք ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնական գրություն գլխավոր դատախազին, առաջարկելով նոր Երևան եկած հանգամանքների հիման վրա վերաբացել այդ քրեական գործը։
ինչ-ինչ պատճառաբանություններով, որը համոզված եմ վաղը կբերեն այդ պատճառաբանությունները, թե ինչու իրանք չհամաձայնվեցին այդ գործը վերաբացվի, վերադարձվելա մեզ, գլխավոր դատախազությունը, գլխավոր դատախազությունը։ Այնուհետև Միրան Պողոսյանը հանկարծակի մեկնեց երկրից և հարց է առաջանում, ինչու մեկնեց, ով իրեն տեղեկացրեց, որ մեկնի, և ինչի քրական գործը չվերաբացվեց և գլխավոր դատախազը չմտավ ազգային ժողով նրան անձեռնմխելիությունից զրկելու և քրական հետապնդման ենթարկելու համար։ Դրա մասին գիտի նաև վարչապետը, հետևանքների մասին խնդրում եմ դատեք ինքներդ։ Մնացած գործերով որևէ բան այլևս չեմ ասելու։ Ես նորից կրկնում եմ, ես հեղափոխությունից հետո արել եմ ամեն ինչ, որպեսզի արդարացնենք ժողովրդի տված խոստումները, որպեսզի այսպես կոչված թալանված փողերը վերադարձվեն պետական բյուջե։ Արվել են և օրինական ճանապարհով ինչ հնարավոր էր անել, կարծում եմ ես արել եմ։ Այո, կան այսօր էլի դեպքեր, որոնք հնարավոր է էլի անել, և ես կարծում եմ իմ նախկին գործընկերները այդ ուղղությամբ կտանեն համապատասխան արժեքներ։ Չեմ կարող, դուք հասկանում եք։ Ձեր հրաժարականը հետևեց Հրաչ Թոմասյանի։ Այո, իմ հրաժարականը հետևել է, իմ հրաժարականը հետևել է։ Կապը նաև, որ արդեն իսկ իշխանությունները չեն թաքցնում, որ իրանք չեն հանդուրժելու Հրաչ Թոմասյանի Սահմանադրական դատարանի նախագահ լինելու հանգամանքը։ Այսինքն կոնկրետ հանձնարարություն է երկրորդ։ Ես չեմ ուզում մտնել մանրամասների մեջ, բայց ուզում եմ ձեզ ասել, որ ես գտնում եմ Հրայր Թովմասյանը, անկեղծ եմ ասում, ես իրան չեմ ճանաչել մինչև ԱԱՑ տնօրեն դառնալս։ Հրայր Թովմասյանի հետ ծանոթացել եմ Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ դառնալուց հետո, որովհետև Հրայր Թովմասյանի որդին խաղում էր 14 տարեկանների հավաքականում, շատ տաղանդավոր երեխա է, և Հրայր Թովմասյանը հաճախ էր գալիս խաղերին մասնակցելու, որտեղ և արդեն ծանոթացել ենք։ Եվ այն զարգացումները, որը եղան Սահմանադրական դատարանի շուրջ վերջին շրջանում, ես չէի կարող ուղղակի լինել մասնակից նման զարգացումների։ Հիմա ես չեմ պատասխանի ձեր հարցին, ինձ եղել է ուղիղ հանձնարարական, չի եղել, ես ասում եմ, որ ես իմ հրաժարական ներկայացնելու հիմնական պատճառներից մեկը եղել է այդ հարցում անհամաձայնությունը, և ես հնչեցրել եմ կանգառի սթափեցնող կոչ, որը ցավոք սրտի տեղ չի հասել։ Պարոն Վանեցյան, նույնը երբ որ ես ասում էի Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Հրաչ Թովմասյանի անուններով, նկատի ունեմ կոնկրետ հասարակականներ, ինչ-որ բան գտնել և նստացնել, եղել է թե՞ ոչ։ Կոնկրետ հանձնարարականներ եղել են ընդհանուր բոլորի նկատմամբ, ոչ թե ես չեմ ուզում մասնավորեցնել, եղել են բոլորի նկատմամբ, մենք կատարել ենք մեր աշխատանքը։ Ես խնդրում եմ ազգային անվտանգության նախկին տնօրենի վերաբերյալ հարցերից դուրս գանք, և խնդրում եմ մեր զրույցը կարծենք մեր Վանեցյան, որտեղ նույնը հնչեցրել է նաև Փաշինյանին կապանի ասում հարցրեցի, նա հարցրեցին, կա ինչ-որ բան, որ կարող է Վանեցյանը հրապարակել, և Նիկոլ Փաշինյանը դրանից կվախենա, անհանգստացնի։ Ունեք ինչ-որ բաներ, որոնք հրապարակելու դեպքում Փաշինյանը կարող է խնդրել։ Այն բաներ, որ չեք ուզում հրապարակել, դա հասկանում եմ։ Հա, այս հարցը իրենն էլ են տվել։ Ես երբևից է, չեմ հրապարակի մի բան, կամ մամուլի լեզվով ասեմ, և մի տերմին ասեմ, սլիվանենք մամուլ, հետո տեից վեկալենք, սարքենք որպես
իրականություն։ Ես միշտ պայքարել եմ սլիվների դեմ, ես միշտ պայքարել եմ պետական գաղտնիքի պահպանման համար և պետական գաղտնիք անձնական կյանքին վերաբերող տվյալներ հրապարակել ինձնից երբեք, երբևիցե չսպասի։ Իսկ հիմա, որ ես ձեզ ասեմ, ես չունեմ կամ չգիտեմ ինչ-որ, ոչ թե չունեմ, այլ չգիտեմ ինչ-որ տվյալներ, ես ձեզ ուղղակի ինձ անլուրջ մարդու տեղ կտեք։ Ես չեմ ասում Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, չընդունեք դա, որ ես ասում եմ Նիկոլ Փաշինյանի, ես ընդհանրապես եմ ասում, այո, ես տիրապետում եմ շատ մեծ ինֆորմացիայի, շատ մեծ, բայց դա երբեք ես չեմ հրապարակի։ Իսկ այն բոլոր նրանք, ովքեր շատ մտահոգված ասում են, որ Վանեցյանը տիրապետում է պետական գաղտնիքի, նրան պետք է արգելել զբաղվել քաղաքականությամբ, նրան պետք է մեկուսացնել, նա հեսա կհրապարակի, ես կանի, այն կանի, այդ բոլորին խորհուրդ եմ տալիս, եթե պետական գաղտնիքի պահպանման մասին մտածում են, 2-3 ամիս առաջ ժողովուրդ թերթում մի հարցազրույց է եղել, նախկին ԱԾ աշխատակից տվելա մի հարցազրույց, որը առնվազն 2-3 պետական գաղտնիքի հրապարակում է արել։ Ինչու մինչև հիմա պատասխանատվության չի ենթարկվում այդ մարդը, որը հրապարակել է պետական գաղտնիք։ Եթե մեղսունակ է։ Եթե, այո, նրա անմեղսունակ լինելու վերաբերյալ փաստաթղթեր չկան բժշկական։ Բայց դուք մի կողմից ասում եք, որ երկրին վտանգներ են սպառնում, հետո ասում եք, բաներ կա, որ չեմ հրապարակի, մենք չենք ասում պետական գաղտնիքն է, բայց եթե երկրի իմ սպառնացող վտանգների թվում նաև վարչապետի այս կամ այն հանձնարարությունն է, կամ ինչ-որ ոլորտների մեջ ներխուժելն է, կամ վտանգավոր հանձնարարականներ տալն է, ես կարծում եմ, որ դուք պարտավոր եք դրանք հրապարակել, դրանք չհրապարակելն էլ հանրության առաջ անպատասխանատու պահված կդիտվի էլի ձեր կողմից։ Ես իմ քաղաքական գործունեությամբ կփորձեմ այդ վտանգները չեզոքացնել և մեր հայրենակիցները երբեք ինձ չեն մեղադրի ինչ-որ մի բան իմանալու և թաքցնելու մեջ։ Անվանեցյան, քանի որ Միրան Պողոսյանի մասին ասացիք, ավելի քան վստահ եմ, որ հրապարակային դառնա այսօրվա հանդիպումը, բոլորին հետաքրքրելու, ես ուզում եմ, որ դուք պաշտոնապես ասեք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը և հատուկ քննչական ծառայությունը ինչ պատճառաբանություն են առաջ քաշել, որպեսզի հետագայում երբ ես հիմա բառացիորեն չեմ կարող հիշել, եղել է հետևյալը, որ հարուցեք առանցին քրեական գործ, քննությունը տարեք, հասեք նորից ըստեղ, հետո բան կանենք։ Այդ ընթացքում Միրան Պողոսյանը երկրից գնաց և վերջ։ Եվ դուրս եկա, որ Արթուր Վանեցյանն է մեղավոր, որ Միրան Պողոսյանը երկրից գնաց։ Բայց մարդու ազատ տեղաշարժ իրավունքը որևէ մեկը սահմանափակելու իրավունք չունի։ Վերջ։ Հիմա նույն գաղտնալսման պատմությունն է, որ ում ամբողջությունները այդտեղ դեր, թե դեր զրուցակիցներ Փաշինյանի ու Խաչատրյանի։ Ես կարծում եմ, դա բոլորի ամբողջությունն է, ես շատ ցավում եմ, որ նման դեպք է տեղի ունեցել, իրականում իմ ողջ աշխատանքային կարիերայի մեջ դա իմ համար ամենացավոտ և անդուր կետերից մեկն է, բայց եղել է այն, ինչ որ եղել է, և ես չեմ առաջինը և վերջինը պետական պաշտոնյաներից աշխարհով, որ ընկել է նման պատմության մեջ։ Սովորական բրիջային կապով էր ձեր խոսակցությունը։ Այո, ցավոք սրտի։ Ինչու՞ չբացահայտեց ինչ-որը։ Այդ հարցի հաստատերը քննչական կոմիտեն է։ Դուք նոր համատրական դատարանի մասին քանով խոսում եք, ճիշտ է, ինչքան էլ խոսում եք ձեր պաշտոնավորման շրջանի մասին ասել, բայց այդ հարցը նոչեցիք, օրերս օրինակ ՀՄԿ-ով մի ռեպորտաժ եկրում, որտեղ նշում էր, որ ԱԱԾ-ից պաշտոնապես, հա, տեղեկացրել են, որ փաստաբան Օրբելյանը 4 ամիս թե ինչ օգնություն չի դավաճանում, երկու մուտքի հարցանողի դատարան, առանց փաստաթղթի, այսինքն մուտքերը չի ֆիքսվել։
դա ձեր պաշտոնական շրջանն է, այսինքն այդ շրջանում այսինքն ինչ որ գործողություններ են կատարվել այդ ինֆորմացիային տիրապետել, եւ այդ ինֆորմացիայի փոխանցումը արդյոք օրենքի Անկեղծ ասած ես մանրամասներին չեմ տիրապետում այդ տեղեկատվության, տիրապետում եմ այնքանով, որքանով եւ դուք, եւ ես չգիտեմ ոնց են հիմնավորել համանատրական դատարան մուտք ելքը, ամեն դեպքում ես այլ տեղեկատվություն չունեմ։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ արդեն 2 ժամը լրացավ, դա, սլուշը։ Չէ, դուք հարցուղեք, եթե ես կուրում։ Եսլի ոչի նիզյաշնը վորմուլիրովատ, то можно сказать, что все мы очевидцы и участники предельно волюнтаристического подхода и к своим обязанностям, и к своим распоряжениям, и по отношению к гражданам, и по отношению к государственным институтам, что особенно, как-то хотелось бы подчеркнуть, со стороны нашего сегодняшнего варчапета. Это как бы очевидно. И все об этом пишут, и кое-кто, какие-то организации, отдельные люди пытаются каким-то образом в рамках Конституции своих прав более или менее противостоять хотя бы своими формулировками, своим подходом к вопросам тому, что происходит. И сейчас мы должны просто признать, что перспектив в этом смысле нет никаких, потому что продавливаются решения, подходы, совершенно несбалансированные и никаким образом не имеющие связи ни с законодательством, уже принятым в течение 30 лет, ни с перспективами, грубо говоря, очень грубо говоря, демократического развития нашей страны. В самом начале нашей беседы вы сказали, что ваше движение, ваша партия, или, ну, в общем, организация, которая будет создана, будет зарегистрирована, вернее, она будет исходить исключительно из Конституции. Да. Как вы считаете, при таком тотальном нарушении очень многих законов одновременно и очень многих статей той же Конституции, в частности, возможно ли в рамках Конституции противостоять такому небывалому и такому, ну, все-таки скажу, опять интересно. Мы сделаем все возможное. Мы сделаем все возможное. Какова цель, если не ставится эта цель, о которой говорю я? Нет, то есть цель, зачем мы занимаемся политикой или что? А что? Конкретно. Нет, смотрите, как добиться цели? Добиться цели нужно сплотить народ, говорить с народом, говорить, объяснять народу свои видения и двигаться вперед. Քայլերը հետևյալն է. Քաղաքական ուժի ձևավորում, ակտիվ շփում ԶԼՄ-ների և ժողովրդի հետ, որի ընթացքում կհասկանանք տրամադրությունները տիրող հասարակության մեջ, այդ ընթացքում նաև կլինեն շատ ակտիվ քաղաքական հանդիպումներ, քաղաքական կոնսուլտացիաներ, տարբեր քաղաքական ուժերի, պետական գործիչների, քաղաքացիական գործիչների, հայտնի մարդկանց, մտավորականության հետ կլինեն հանդիպումներ, կներկայացնենք մեր տեսակետները, կլսենք իրանց տեսակետները, միասնական կարտորոշենք մեր երկրում ստեղծված իրավիճակը և կփորձենք գնալ առաջ։ Պետք է բոլորս ազատվենք։ Уточнение, просто извините, я вас перебью. Вы знаете, реакция, ну, во всяком случае, здесь сидящих редакторов и СМИ, в которых мы работаем, и еще огромного количества разных людей, разных уровней, разных возможностей. Настолько однозначная ситуация, понимаете, наши власти не дают возможности для инакомыслия. Да. Либо, то есть мы не можем даже предложить разные комментарии, потому что все время предлагается настолько однозначная ситуация, что ты не можешь иначе на нее прореагировать.
Либо ты должен признать вот ту догму, которую спускают сверху, либо ты должен понять, что это чушь собачья, это невозможно, это неприлично, это никак не вписывается нужно, в закон, и все. Нужно не сидеть. Ваш голос, извините, ваш голос, голос вашего предприятия, вашей организации, он, я надеюсь, то есть предполагается, он просто присоединится к, там, к тем голосам, которые уже существуют. В чем будет как бы отличие вашей организации от всего того, что уже сегодня есть? Я скажу вам. Дожбарчи. Есть инкес порцелюэм. Հերումը նամ անցյալից, հորդորելու է մեր ժողովրդին անել նույնը և մենք բոլորս միասնական լուծումներ են գտնելու և գնալու ենք առաջ։ Ես շրջելու եմ ժողովրդի մեջ, լսելու եմ նրանց մտահոգությունները, խոսելու եմ, ներկայացնելու եմ իմ մտքերը և մտահոգությունները, և մենք միասին կարողանալու ենք ժողովրդին բացատրել, որ այնինչ այսօր կատարվում է մեր երկրում, ճիշտ չէ։ Եթե ժողովուրդը կընկալի, կհասկանա և մեզ կաջակցի, ուրեմն մենք կարողանանք բերել առաջ մեր օրակարգը։ Եթե ժողովուրդը մեզ չի աջակցի, եթե քաղաքական ուժերը մեզ չեն աջակցի, մենք կհասկանանք, որ չենք կարողանում հասնել մեր դրած նպատակներին, ուրեմն կմտածենք ուրիշ ճանապարհ, ոչ թե ձեռքներս կծալենք, կհիասթափվենք, կգնանք, այլ կմտածենք ուրիշ ճանապարհ։ Ես շատ շնորհակալություն եմ ձգել եք կարծում այն կարծիքին Սրվա իշխանությունի, որ նախկինում որևէ լավ բան չի եղել, այսինքն մոռանալ։ Ես ուրեմն ես եղել եմ այդ միատ լավ բարկա չէ, իմ ասում են աննախադեպ, ես իմ ԱԱԾ-ի տնօրեն եղած ժամանակ մի աննախադեպ հայտարարություն եմ արել, որի համար շատ քննադատվել եմ, ես երբ որ Ռոբերտ Քոչարյանին բոլորը սևացնում էին, նախկիններին բոլորը սևացնում էին, ես հրապարակային ասեցի, ով է ասել, որ Ռոբերտ Քոչարյանը միայն վատ բաներ է արել, Ռոբերտ Քոչարյանը շատ լավ բաներ են արել, նույնը վերաբերվում է նախկին իշխանությունների յուրաքանչյուր ներկայացուցիչի, չկա մարդ, որը արել է բացառապես վատ բաներ կամ բացառապես լավ բաներ, մարդիկ նրա համար են, որ անեն համ լավ բաներ, համ վատ բաներ։ Հարցը ձեր հայտարարության հետ կապված է, այսպես ասում եմ, բացահայտորեն հիմնադրամի հետ կապված դուք հայտարարություն եք տարածել, որ ստերության վտանգ են կանցնում Սովետի հիմնադրամը Հայաստանը։ Միջեր Հայաստանում գիտենք, նմանօրինակ հիմնադրամներ, հասարակական կազմակերպություններ շատ կան, մասնավորապես Transparency International-ը, Eurasianet-ը, հիմա իրենք էլ են Հայաստանի համար վտանգ ներկայացնում, թե չէ։ Ինձ հարցը հնչեցվել է, վտանգ ներկայացնում է, թե ոչ, ես ասել եմ, կարճ պատասխանեմ, հիմա մի քիչ ավելի երկար պատասխանեմ։ Ես իմ այսօրվա զրույցի սկզբում անդրադարձա քաղհասարակության կարևորության մասին, նշեցի օտար երկրյա օրակարգի ներդրումը Հայաստան և ստորադասել, երբ կարող է ստորադասվի պետական և ազգային շահը։ Նայեք, քաղհասարակության և հատկապես բաց հասարակության հիմնադրամների հետ կապված ես արել եմ մի հայտարարություն, բերեմ մեկ օրինակ, նրանք խրախուսում են, ֆինանսավորում են պացիֆիստական շարժումները, մարդիկ քարոզում են հասարակության մեջ, ասում են կանանց, ասում են դուք երեխա չեք ունենում, որ տակ գնա բանակ, բայց մենք պատերազմող երկիր ենք, դա երկրի պետական անվտանգության, մեր ազգային անվտանգության հարցն է, հասկանում եք, նրանք օրակարգ են վերում, օրինակ Ստամբուլյան կոնվենցիա, սկսում են պաշտպանել Ստամբուլյան կոնվենցիան, Ստամբուլյան կոնվենցիայի պատճառով մեր սովորական քաղաքացիները ստրես են ապրում, իրանց տանը նստած ստրես են ապրում, իրանք չեն հասկանում այդ Ստամբուլյան կոնվենցիան, որ ընդունվեց, ինչ ալնելու, իրանց երեխուն ինչ ալնելու, ոնց ալնելու, եւ այլն, եւ այլն, ու նմանատիպ շատ դեպքեր։ Մեր
պետական մեր ինստիտուտները, օրինակ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ տարվող հակակարողությունը, այո, նրանք նաև ֆինանսավորել են հայ առաքելական եկեղեցին, մի անգամ 50,000 դոլարի չափով ֆինանսավորում է եղել, բայց նաև տարվում է հակակարողություն մի մարմնի շուրջ, որի հայ ժողովուրդը պատմության իր ողջ պատմության ընթացքում համախմբվել է, ոնց կարելի է առհասարակ մեր եկեղեցու մասին վատ խոսք ասել, չի կարելի, ուղղակի չի կարելի։ Դա պետք է նայել կոնկրետ իրանց գործունեությունը, կոնկրետ ծրագրեր և յուրաքանչյուրով տալ գնահատականներ։ Գևոր ջան, շնորհակալություն եմ հայտնում, եկեք անջատենք կամերաները։ Մի ճշտում էլ անենք նոր էլի։ Ղարաբաղի չխոսեք։ Զայնը այսօր որ Ղարաբաղի եկեք խոսեք։ Ընտրություններ և Ղարաբաղի ընտրություններ։ Տեսեք, Ղարաբաղի հարց մեր համար ամենազգայուն հարցերից մեկը, ամենազգայուն բոլոր իմաստներով։ Ես Ղարաբաղի հիմնահարցի շուրջ կարող եմ խոսել բացառապես բաց աղբյուրներում առկա տեղեկությունների վերլուծության հիման վրա, որովհետև իհարկե ես նաև տիրապետել եմ որոշակի տեղեկությունների ի պաշտոնը, բայց դրա մասին ես չեմ խոսի։ Ղարաբաղի հարցի շուրջ վերջին շրջանում, վերջի երկու տարիների ընթացքում անընդհատ լինում են շատ իրարամերժ հայտարարություններ։ Մի կողմից իշխանությունները ասում են, որ մենք չենք բանակցում, բայց մենք տեսնում ենք, որ կան որոշակի շփումներ, որոշակի ամեն դեպքում բանակցությունների նման գործընթացներ տեղի ունենում։ 11 ժամ։ Այո։ Հիմա, եթե չենք բանակցում, բանակցությունների այլ ընտրանքը պատերազմն է, իսկ պատերազմ մեր երկրին այսօր պետք է, թե ոչ, պատերազմը մեր երկրի անվտանգությանը սպառնում է, թե ոչ, անկախ նրանից կհաղթենք մենք պատերազմում, կպարտվենք մենք պատերազմում, իշխանությունները պարտավոր են անել ամեն ինչ, որպիսի ապահովեն խաղաղ գործընթացը այս բանակցությունների։ Մյուս կողմից, եթե կան բանակցություններ, բայց որի մասին իշխանությունները չեն հայտարարում, դա էլ այլ վտանգ է պարունակում, այսինքն իհարկե բանակցությունները պետք է ունենան գաղտնի մաս, չի կարող բանակցությունները չունենալ գաղտնի մաս, բայց պետք է հանրությունը որոշակի տեղեկացված լինի, թե ինչի շուրջ են բանակցում և ինչ են խոսում։ Իսկ անձնապես իմ վերաբերմունքը Արցախյան հարցի շուրջ հետևյալն է, մենք ունենք կարևոր երեք սկզբունք, դա Արցախը երբեք չի կարող այլևս լինել Ադրբեջանի կազմում, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը անկախտելի է, և այս կոնֆլիկտի լուծումը կարող է լինել միայն փաթեթային տարբերակով։ Դա իմ դիրքորոշումն է Արցախյան հարցի շուրջ։ Ընտրությունների մասին, ընտրությունը պետք է կատարի Արցախի ժողովուրդը, Հայաստանի իշխանությունները պետք է հնարավորինս քիչ միջամտեն Արցախյան ընտրություններին, որովհետև առանց այդ էլ վերջին շրջանում Արցախի սուբյեկտայնությունը բազմիցս դրվել է ինչ-որ հարցականի տակ։ Ես իհարկե կա, բայց դրա մասին չէի ուզի խոսել։ Մի հարցի էսպես էլի անդրադառնամ, որ վստահեմ ավելի քան բոլորին կհետաքրքրի, հա, մարտի 1-ի գործող մեղադրյալներից մեկը, մասնավորապես պարոն Կոստանյանը, հայտարարություն արեց և էսպես ասած առաջարկ էր արել նախաքննական մարմնի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության վարչապետին, ձեր տեսակետը։ Իմ տեսակետը հետևյալն է, որ այո, պարոն Կոստանյանի հայտարարությունը տարբեր ձև, տարբեր մեկնաբանությունների արժանացավ, սկսած նրանից, որ դա հայտարարություն է չվերադառնալու մասին, սկսած նրանից, որ նախաքննությունը իր ընթացակարգ ունի, և այլն, և այլն, բայց ես կարծում եմ, եթե իշխանությունները
շահագրգռված են մարտի 1-ի ամբողջական բացահայտմանը, պետք է որևէ կերպ արձագանքեն Գևոր Կոստանյանի հայտարարությանը եւ նրա հետ գտնեն որոշակի քայլերի հերթականություն որոշեն, որպեսզի պարոն Կոստանյանը գա եւ ներկայանա քննությանը։